ուկրաինորերի եւ սերբաքսյան հրաժարականքը եւ կմնա ռուսակների իշխանությունը փողոցում ընկած կլինի եւ պետք է մոտենալ եւ վերցնել արդյոք այդքան հեշտ է վերցնել իշխանությունը եւ նաեւ մենք տեսնում ենք որ այս օրին կրկին հնչում են զինված պայքարի կոչեր խոսքս վարուժան Ավետիսյանի հոդվածի վերաբերյալ է ձեր կարծիքով հնարավոր է այս իրավիճակը որը արդեն իսկ ավտորիտար այսպես ռեժիմի նմանվող իրավիճակի է իրավիճակ է կարծես թե վերացի ապստամբության և քաղաքացիները նաև որոշեն զենք վերցնել երկու բան կարծես ավտորիտարի մասին ասեմ մենք ունենք սահմանադրություն մենք ունենք սահմանադրական կարգ և ամեն ինչ արվել է այս ընթացքում գրականնակարգումների հիման վրա փողոցում ընկած է իշխանությունը այս մասին է ճիշտ խոսում կարելի առաջ դրացյալ նման արտահայտություններ եղել են թող փորձեմ ես դիտի ասեմ բնականաբար այդ ժամանակաշրջանում իշխանությունը փողոցում ընկած չի լինելու յուրաքանչյուր պետական մարմին համակարգի գործառույթները իրականացնելու ես համաձայն չեմ պարոն Փաշինյանի այդ ձևակերպման հետ Եթե փողոցում ընկած լինում, մի քիչ հարաբերական է, որ փողոցում կարող է գնալ այն փողոցներով, որտեղ ընկած չլինի և չգտնի։ Հրապարակում հրապարակում փող ընտրեն, բայց հետո գերցի նաև երթուղիներ կան, այլ զանը կաթի ունենք։ Մյուս խնդիրը, որ ամենաէականն է, ես նորից եմ գրկում, յուրաքանչյուր ուժիքն է որոշում իր մեթոդները, իր պայքարի ձևերը, փորձենք կտեսնենք, ես իմ տեսակետ արդեն այդ մասին հայտնեցի, բայց կրկնում եմ, իշխանությունը փողոցում ընկած չէ իհարկե։ Ծայրահեղականությունը մեր այս փոփոխությունների փուլում, այս բարեփոխումների փուլում, այս ծանցման փուլում հատկապես ծայրահեղության հակասահմանադրական պայքարի որևէ կոչ, որևէ նախաձեռնություն ուղղակի դատապարտելի է մեր կողմից։ Մենք մի սասնացավերի գործողությունը դատապարտել ենք առաջին օրը առավոտյան շուտ։ Տեսեք, չի կարող երկրում լինել փոփոխություն զինված պայքարով, արյունով և այլ և այլ, սա մոռացեք։ Եվ բոլոր այն ուժերը, որոնք այս պայքարի կողմնակիցն են, նրանք մարգինալ են մնալու, նրանք լուսանցքում են մնալու և չեն կարող դերակատար լինել։ Եվ բնական է, շատ բնական է, որ նաև այդ կոչերը չեն կարող բացի սահմանապահ թվով կամ վիրտուալ համակարգչային աշխարհից լայն տարածում ունենալ կամ մեծ զանգվածներ ներգրավել, բայց սա ամենակարևորը շատ վտանգավոր է։ Ես չեմ ուզում ուղղակի կապ տեսնել և չեմ ուզում, որովհետև այդ մարդկանց մեջ ևս կան ազնիվ մարդիկ, որոնք կարծում են, որ իրենք լավ բան են ուզում անել և այլ և այլ, նաև հաստակ ունեցող մարդիկ, բայց ես անձնապես, անձամբ, խորապես համոզված եմ, որ 16 թվականին, այս մասին կարծեմ մի անգամ էլ եմ ասել, բայց դուք հաճախ կարևորն ա կարևորից չէ տարվելու ներողություն 16 թվականի ապրիլյան փառօրյա պատերազմից հետո, երբ որ զարմանալի բոլորի համար, ներսի, դրսի, արտաքին աշխարհի ադրբեջանցիների համար մեծ համախմբում էր հայության, Հայաստանում, Թուրքում, ամենտեղ աներևակայելի մեծ համախմբում էր կարևորագույն ազգային պետական հարցի շուրջ, և այդ համախմբում, այդ համախմբվածությունը կարող էր իսկապես նոր փուլ բերել, նոր փոփոխությունների բերել, նոր զարգացումների բերել, հանկարծ այդ ոգևորության մեծ համախմբվածության մեծ ալիքի վրա մենք մի երեք ամիս հետո ունենում ենք ծայրահեղականության բացառիկ դրսևորում պետական շենքի գրավում, սպանություններ և այլ և այլ։ Խորհեք այս մասին, մտածել եմ մարդու համար է։ Ծայրահեղականությունը դատապարտելի է ցանկացած պարագայում զենքով հարցեր լուծելը անհուսալի և մարգինալ ուժերի դիրքորոշում։